կանանց գաղութ, փշալայերի ցանկում գտնվող աշխարհ, որում փոքրինչ այլ չգրված օրենքներ են գործում, որտեղ ապրում են կանայք, որոնց կերպարները շարունակ տատանվում են ծայրահեղությունների միջև, դաժան իրականություն, միահյուսված հանցագործության, դեպի գեղեցիկը ձգտման ու ցավագին ապրումների հետ, սա վայրը, որտեղ բեկվում են ոչ միայն սեփական ճակատագրերը։ Կանանց աշխարհն իր բազմազանությամբ չի ամփոփվում միայն գեղարվեստական երկերում եւ քաղաքացիական կյանքի հորձանուտում։ Այսօր մենք հայ կնոջը ներկայացնում ենք այլ իրականության մեջ՝ կանանց գաղութում։ Պատմելու ենք փշալայերից ներս ապրող կանանց եւ ոչ միայն նրանց բեկվող ճակատագրերի մասին, խոսելու ենք կանացի այս կերպարների, նրանց կարիքների եւ ակնկալիքների մասին։ Աբովյան քրեակատարողական հիմնարկի կանանց տեղամասում անցկացրած մեկ օրը հնարավորություն տվեց պատկերացում կազմել, թե ինչն է ամենից շատ անհանգստացնում տարբեր պատճառներով ճաղերի հետևում գտնվող կանանց, ինչ են զգում նրանք հեռու ընտանիքից, ունենալով իրենց արարքները վերլուծելու ու հետևություններ անելու, կարելի է ասել, անսահմանափակ ժամանակ։ Հետաքրքրվեցինք, թե ինչպիսի հանցանքների համար են այստեղ գտնվում նրանք։ Աբովյան քրեակատարողական հիմնարկում իրենց կալանք են կրում շուրջ 142 կին դատապարտյալներ։ Կան տարբեր պատժաչափերով դատապարտված, հիմնականում խարդախություն ունենք, սպանության հոդվածով դատապարտված, տրաֆիկինգ հոդվածով դատապարտված, գողության հոդվածով դատապարտված եւ այլն։ Տարբեր կոնտինգենտի կանայք ունենք, որոնք ոնց կարելի ասել, մեր հայ կանայք են, որոնք տարբեր ինտելիգենտ կանայք էլ ունենք դատապարտված։ Դատապարտյալների անձնական գործերն ու նրանց պատմածները հիմնականում չեն համընկնում միմյանց, ինչն ինչ որտեղ բնական է։ Մի քանի սպանության մեջ մեղադրվողներից մինչև թեթևակի կեղծիկ գործածները ապրելով մեկ հարկի ներքո բազմաթիվ խնդիրներ ունեն, նախ եւ առաջ հոգեբանական։ Շատերն էին մեզ հետ զրույցներում խոստովանում, որ չեն էլ պատկերացրել, թե ինչքան դժվար է լինելու համակերպել այս իրավիճակին։ Բրիսումնեմ ավարտը եւ մանկավարժականը, եւ ինքս մասնագիտությամբ գեղարվեստեմ, էսթետիկայի ուսուցչուհի եմ։ Ուղղակի կյանքի բերումով դատապարտվում եմ, ես ամաչում եմ իմ այստեղ լինելու համար, հիմա ստացվել է, կյանքում ամեն ինչ կարող է ստացվի, ինչ կա որ։ Հոգեբանորեն ես շատ տանջվում եմ, որովհետև դատարաններում բացարձակ չեն լսում ոչ իմ, ոչ փաստաբանի բերած ապացույցները, մի հոգու տված ցուցմունքով մեզ հիմա դատել են 5 հոգի, ինձ մյուսին տվել են 13 տարի։ Աշխատել եմ խանութում, որ 2000 դրամ աշխատավարձով, 27-րդ իմ վրա պակասնորդը հայտնաբերվի 4 միլիոն, որի համար դատապարտվեցի 4 տարի։ Ես այդ պակասնորդից ընդհանրապես տեղեկություն չեմ ունեցել, դատապարտվել եմ մատկազով, ավելի հարմար եմ գտնում ես իմ դուժը ստեղ կրեմ, քանց թե սխալ դատապարտվելու համար 4 միլիոն իսկ մուծեմ։ Ապրելու համար իդեալական չեն պայմանները Աբովյան քրեակատարողական հիմնարկում։ Այն իրենից այսպիսի դղյակներ չի ներկայացնում, ինչպիսիք են ասենք եվրոպական այս կանանց գաղութները, եւ ոչ էլ նման հարմարավետություններ կան այստեղ։ Մեր կանանց գաղութում, սակայն, ապրելու համար որոշակի նորմալ են պայմանները։ Կարանավոր կանայք նաև ազատ ժամանակն ինչ-որ կերպ անցկացնելու հնարավորություններ ունեն։ Հարուստ գրադարան կա, կինոդահլիճ, կարող են զբաղվել երաժշտությամբ, սպորտով, օրինակ՝ սեղանի թենիս խաղալ։ Մեզ հետ անազնազրույցներում ոչ ոք չբողոքեց հիմնարկի աշխատակիցներից, հակառակը գոհ էին։ Մենք դատապարտվել ենք որպես անցագործ, բայց այստեղ մեզ վերաբերվում են որպես բոլորիս, եւ կին, եւ քույր կարելի ասել։ Ինքան ենք ապրել միասին, արդեն ոնց որ ընտանիք է դարձել այստեղ միջավայրը։ Քրեակատարողական հիմնակի աշխատողները սաղել բոլորն էլ կուլտուրական, շատ լավ, եթե ինքը դու քեզ լավ ես պահում, երբևիցե ոչ ոք ոչ մի վատ խոսք չեն ասի։ Շատ դժվար ընտանիքից երեխեքից հեռու ենք, բայց շատ գոհ ենք ղեկավարությունից, ես շատ մարդկային են ընդունում։ Թե սնունդի հետ կապված, թե հագուստ տեղենի հետ կապված, թե դաստիարակչական աշխատանքների հետ կապված, թե սոցիալական, թե հոգեբանական բոլոր աշխատանքների հետ կապված, ամեն ինչ արվում է, որպեսզի դատապարտյալները նորմալ իրենց կալանքը կրեն, բոլորին անհատական մոտեցում է ցույց տալի մեր հիմնարկը։ Կանանց բողոքները կապված են բոլորովին այլ խնդիրների հետ, որոնք պայմանավորված չեն քրեակատարողական հիմնարկով։ Նրանք բողոքում են հետաքննության ընթացքում իրենց իրավունքները ոտնահարելուց, դատական նիստերի միակողմանի ընթացքից, ըստ իրենց անարդար դատավճիռներից, պատժաչափերից։ Հայաստանում չեմ եղել 20 տարի։ Հիմա գտնվում եմ Աբովյան քրեակատարողական հիմնարկում։ Կրում եմ այդ կալանքը 4 տարի։ Հանդիսանում եմ 4 երեխայի մայր, զրկվել եմ մայրական քաղցրությունից,
կորցրել եմ ծնողինս, երկու տարի կալանքից հետո զարկվել եմ ծնողիցս։ Ես դատվել եմ որպես տրաֆիկինգ, ավելի ճիշտ։ Վերել եմ Դուբայից, հետախուզման մեջ եմ եղել։ Տուժովս գրում է, եթե Գոհարը եղել է 95 թվից Դուբայում, ես եղել եմ 92 թվից։ 100 տարվա մարմնավաճառը, որ այնտեղ համ լեզուն գիտի, համ ձևը գիտի, համ էս գիտի, համ այն գիտի, ես ոնց կարամ իրան ստիպեմ, ինքը այդ աշխատանքով զբաղվի։ Վկան գրել են մամային։ Մաման ինչ գործ ունի Դուբայում, կամ ինչ գիտի Դուբայում, ինչ կատարվա, որ վկայություն դի մաման տա։ Առաջ անգամ եմ տոնում, որ օրենքով հարազատին գրում են որպես վկա։ Մարդասպանին տալիս են 5 տարի, 6 տարի, 7 տարի։ Ես մի հատ վիզա եմ բացել ընդամենը, տվել են 5 տարի։ Ես մինչև 2004 թիվը սենք ավատություն արել եմ, բայց դրանի 2004 թվից ես սկսել եմ տներ վարձակալության տալ Դուբայ քաղաքում։ Ինձ համար կապչուն էր մարմնավաճառը, ով է, ինչա։ Ես իմ տանը, տունը տալիս էի, ամսվա վերջում գնում էի գումարը վերցնում էի։ Մարմնավաճառը գալիս է Դուբայ քաղաք։ Երկրորդ օրվանից հեռախոսը ձեռը, ինքը դուրս է գալի, ման է գալի փողոցում, զանգում է իր տուն, Western Union-ով փողեր է ուղարկում, էդի ինչ տրաֆիկինգ է։ Հետո էլ գալիս են Երևան, քնիչ ուզած ցուցմունք իրանք տալիս են։ Տարբեր ճակատագրեր են բեկվում այստեղ։ Յուրաքանչյուրի յուրովի է ապրում ու վերապրում իր ողբերգությունը։ Մեր կանանց գաղութում գտնվելու ընթացքում, երբ անցան անվստահության պահերը եւ կարողացանք ընկալել կանանց գաղութը, զարմանալ կարելի էր կանացի այս կերպարների բազմազանությունից, շրջապատի հանդեպ միանգամայն անհաղորդ լինելուց, սառնասրտորեն ապրելուց մինչև անսահման նրբազգաց լինելը, արվեստը հոգում նույնիսկ այստեղ կրելը։ Արվեստը դրսևորվում է նաև նրանց ձեռագործ աշխատանքներում։ Այս վարդերը, քանդակներն ու ասեղնագործությունները կանացի նրբագեղ ձեռքերի ստեղծագործության արդյունքն են։ Գաղութում էլ հավատում են ու աղոթում Աստծուն, որովհետև Աստված քննում է նրանց հոգիները, այլ ոչ թե անձնական գործերը, իսկ գարունը չի շրջանցում գաղութը։ Весна опять пришла. И лучики тепла. Доверчиво глядят. Моё окно опять защемит грудь, и в душу влезет грусть, по памяти пойдет. Այստեղ փոքրինչ այլ օրենքներ են գործում, եւ թեպետ ամեն ինչ չէ, որ կարելի է նկարահանել, քողարկված դաժանության ու անսկոտ դժբախտության հետ կդրոշմված է յուրաքանչյուրի դեմքին։ Կանայք ամենաշատը տարապում են երեխաների համար։ Երեխեքին շատ են կարոտ, թե չէ մնացածը սովորականպես յոլային գնա։ Ոչ մի կին այս դժվարությունը չտենա, ոնց որ մենք ենք դիտում։ 4 տարեկան տղա երեխաս թողել եմ Եգիպտոսում, իմ ամուսնու ծեր մայրն է պահում այսօր։ Եթե տան մայրը կալանավայրում է, ընտանիքը ոչինչին պետք չի։ Մանավանդ, որ ես ունեմ 3 անչափահաս երեխա եւ 1 որդեգրած, 4-ն էլ անչափահաս երեխաներ են։ Անազատության մեջ կանայք տանջվում են երեխաներից հեռու գտնվելով, ու ակամա մտածում ես, թե ինչու ազատության մեջ գայթակղվելով հանցավոր արարքով նրանք սարսափահար չեն լինում այդ նույն հեռանկարից։ Այս կանանց թիկունքում ընտանիքներ են, որոնց անդամների ճակատագրերը նույնպես խաթարվում են, հատկապես երեխաներինը։ Երբ մայրը ազատազրկման մեջ է, երեխաները մոտիկ հարազատների կամ մանկատներում են ապրում։ 5 տարի այստեղ եմ։ Գողության հոդվածը, մի հատ աղջիկ ունեմ, 18 տարեկան, գտնվում եմ մանկատանում։ Դրա համար այսօր շատ տխուր եմ։ Ունենք կանայք, որոնց երեխաները գտնվում են մանկատներում, տարվում է բոլոր ամեն աշխատանք տարվում է, որպեսզի երեխաներին տեսակության բերվի հիմնարկում, երկարատև տեսակությունը մայրը կարող է իր երեխաների հետ մինչև 3 օր մնա, երկարատև տեսակության համապատասխան սենյակներ ունենք։ Իմ ընտանիքը շատ ծանրատանում էս վիճակը, որ ես ստեղ եմ։ Նույնիսկ տեսակության ընթացներում ունենցալուն եմ, որ երեխեքս չեն կարող իմ մերեսը նայել ճաղերից ես կոմ։ Կանանց գաղութում կամի երևույթ, որն ամենաողբերգականն է, այստեղ նաև երեխաներ են ապրում։ Որն է այս երեխայի մեղքը, որն իր մանկության վաղ շրջանը ակամա դատապարտված է անցկացնել բանտում։ Ինչու պիտի դաժան հետք լինի նրա ճակատագրում։ Կանանց գաղութում բացի կանանցից նաև երեխաներ են ապրում։
Փոքրիկ նորիկին այստեղ անվանում են գնդի որդին։ Այժմ նա ընդամենը 9 ամսական է։ 3 տարի նրանալուց հետո պետք է լքի գաղութը։ Ինչ է լինելու նորիկի ճակատագիրը անհայտ է։ Ինչպես է երեխան մեծանալու առանց մոր։ Այստեղ խաթարվում են ոչ միայն կանանց, այլև նրանց երեխաների ճակատագրերը։ Ինչպես է մեծանալու այս երեխան։ Ինչ մարդիկ են նրան դաստիարակելու։ Ինչպիսի մարդ է դառնալու նա ինքը, կյանքի առաջին տարիներն անցկացնելով վանդակաճաղերի ներսում, իսկ այնուհետև մատնվելով բախտի քմահաճույքին, առավել ևս մեծանալով մի երկրում, ուր գիշատիչ բարքեր են տիրում։ Այդ որ հանցանքն է հանուն, որի արժե երեխային մատնել դժբախտ մանկության ու անորոշ ապագայի։ Այս հարցերը կախված են մնում օդում, ու որքան էլ ցավալի է, երկ առայժմ չկա։ Մինչև 3 տարեկանը նա պիտի մնա այստեղ, այնուհետև պետք է ապավինել սոսկ Աստծո ողորմությանը։ Մենք դեռևս չունենք այն հնարավորությունները, որ երեխաները գաղութում ավելի լավ պայմաններում մեծանան, քան այժմ է։ Չնայած այստեղ էլ խաղալիքներ կան ու հոգատար կանայք, նույնիսկ անիմաստ է զուգահեռներ անցկացնել զարգացած երկրների հետ, ուր կանանց գաղութներում մեծացող երեխաների համար պայմանները նույնն են, ինչ դրսում ապրողներին։ Եվ դեռ մի բան էլ ավելի, անելանելի վիճակ է ստեղծվում, երբ պետք է ընտրություն կատարել՝ երեխային թողնել մոր հետ բանտում, թե դրսում, բայց առանց մոր։ Ընտրված է երկրորդ տարբերակը, չնայած երկու դեպքում էլ լավագույնը չի ելքը։ Նրանք են անմեղներն են, որոնք ծնողների սխալների պատճառով են իրենց կյանքի հետ ինչ-որ մի փուլ հետ վաղասակում են տեղ անցկացնել, ինչ չի ուզեն այնտեղ նման երևույթներ տեսնել։ Լավ է, որ երեխա է ծնվում, բայց վատա, որ այդ երեխան ծնվում է այնտեղ, այդ միջավայրում։ Մտածել, որ այդ քրեակատարական հիմնարկում, չգիտեմ, մանկապարտեզ ինչ-որ կառուցել, տեսնել ինչ-ինչ հնարավորություններ կա։ Նկատել եք, որ այդ խաղալիքներ ունեն, ունեմ, բայց միևնույն այդ երեխային միգուցե դա չի պետք, երեխային ուրիշ բան է պետք։ Բացի երեխա պահող կանայք, մյուսները ինչպես ազատության մեջ է, կարիք ունեն զբաղվածության։ Կուզենայի հենց այս պայմաններում զբաղմունք լինի, որ ես զբաղվեմ։ Նրանց աշխատանք տրամադրելով զբաղվում է աջակցություն դատապարտյալին հիմնադրամը։ Առանձնահատուկ է Աբովյան քրեակատարական հիմնարկը, որտեղ կան նաև կանանց մասնաշենքը, նրանց մոտ ամենաբարձր է զբաղվածության աշյանը։ Այսօր մենք այնտեղ 65-ից 67% զբաղվածություն ունենք։ Կանայք այնտեղ զբաղված են տարբեր բնագավառներում, են աշխատանքներում, կարուձևի արտադրությունում, խոզաբուծության տնտեսության մեջ։ Վերջերս արդեն վերջի 2 տարին մենք այնտեղ հիմնել ենք գորգագործության արտադրամասը, նրանց թողարկած արտադրանքը կարուձևի եւ գորգերի մենք դրանց հանում ենք վաճառքի։ Մենք հիմա զարկ ենք տալիս նաեւ դատապարտյալների ձեռքի ստեղծագործական աշխատանքների թողարկումները։ Մեր որակը արդեն թողարկած հուշանվերների աշճանաբար բարձրանում է, հատկապես փոքր գորգերի արտադրության պայմաններում եւ այլ փայտե եւ տարբեր հուշանվերների պատրաստելու պայմաններում իրենց պետք էր ուսումնա արտադրական դասընթացներ, իրենք պետք է հմտություն ձեռք բերեն, որպեսզի կարողանանք մենք այն խնդիրները, որը դրված է զբաղվածությանը, դա արվել։ Մենք իրենց աշխատանքի համար վճարումներ կատարում ենք։ Հանրապետությունում գոյություն ունեցող նվազագույն աշխատավարձը պահպանվում է։ Աշխատող դատապարտյալ հարաբերությունները դառնում են մարդկային հատկանիշներին համընթաց։ Հարատև թվացող պատժաչափի ժամկետն արագ է անցնում, երբ աշխատանք ունես։ Կանանց պատմելով աշխատանքը հոգեկան թեթևություն է բերում, կատակելու ցանկություն առաջացնում, ընդհատում շարունակ մտքերով տարված լինելու վիճակից։ Կանանց գաղտնի հետ ամենագլխավոր խնդիրը, որը ես տեսնում եմ, որ այնտեղ հնարավոր է լուծել, դա զբաղվածության ինչ-որ եղանակներ ստեղծելն է, որտեվ մարդու համար օրը տարի է թվում բոլոր այն դեպքերում, երբ որ ամբողջ օրվա ընթացքում ինքը ոչինչ չունի անելու, միայն այդ հեռուստացույցն է եւ միայն ուրիշ ոչինչ չկա անելու։ Դատապարտյալ կանանց համար խնդիրները ոչ միայն ճաղերի ներսում են, այլև դրսում։ Պատիժը կրելուց հետո արդեն ազատության մեջ նրանք այլ հոգեբանական պատնեշի են հանդիպում՝ հասարակցանն ինտեգրվելու խնդրին։ Այս դեպքում էլ դամոկլյան սրի պես նրանց գլխին կախվում է հասարակության վերաբերմունքի զբաղվածության հարցը։ Գինը դուրս եկավ ստեղից, եթե հարազատներ չունի, դուրս եկավ, գնաց, ինչ պետք է անի, եթե նա անմիջապես աշխատատեղ չունենա, եթե պետությունը իրեն չօգնի։ Մենք ունեցել ենք այդպիսի կին դատապարտյալներ, որոնք այստեղից դուրս գալուց հետո 2-3 ամիս հետո հայտնվել են նորից Աբովյան քրեակատարողական հիմնարկ։ Ուրիշ խնդիր ունենք նաև այդ դատապարտվածների հետագա
հասարակայնության ադապտացման հետ, որտեվ 5-6 տարի գտնվելով այդ ազատազրկման վայրում մարդը որպես կանոն կորցնում է իր մասնագիտական ունակությունները եւ դուրս գալուց հետո այլևս չի գտնում իր տեղ, որտեվ այն նախկին իր մասնագիտական ունակությունները արդեն պատճաշ չէ։ Ինչպես այդ ազատությունից զրկված մարդուն սահուն կերպով վերել, որպես ինքը արդեն սովորական կյանքում ավելի նորմալ իրեն զգա։ Կրթական ծրագրերի մասին է խոսքը, վերապատրաստական ծրագրերի մասին է խոսքը, որտեղ պետք է ռեսուրսներ գտնել, այդ միջոցները գտնել եւ փորձել նրանց հետ աշխատել, որտեղ եթե այս ոլորտում դու չարեցիր, դա ապա այդ մարդը չունենալով աշխատանք, չունենալով զբաղմունք, ցավոք սրտի դուրս եկածի յուրաքանչյուրի վրա նաեւ դրվում է այդ դրոշմը նստած ելած, իրենք շատ դժվար են աշխատանք գտնում, այսինքն սովորական ազատազրկման չդատապարտված անձանց համար է դա խնդիր, նրանց համար կրկնակի խնդիր է։ Մասնագիտության մանասավորժում։ Այստեղից դուրս գալուց հետո ես հենց աշխատում էի, կգնամ միտեղն էլ կաշխատեմ մանասավորժանում։ Եթե ես դուրս գամ, եթե ասենք զգան էլի բաժաչափի կրճատում անեն, կմտածեմ միատ լավ կյանքի ընկեր գտնեմ։ Եթե կարողանամ այդ ժամանակ նոր միատ երեխա ունենամ, որ դուրս գանք, ինձ թվում է ես ամեն դեպքում շատ ամոթով եմ մանգալու, մտածելով որ կիմանան դատապարտված եմ, աշխատեմ նորմալ, ոնց որ առաջ եմ եղել, հեռու կմնամ այն մարդկանցից, ով որ ինձ ստեղ բերեց։ Ու տարբեր ժամանակահատվածներում տարբեր հասարակական կազմակերպություններ են, որոնք այս խնդիրներով զբաղվել են, բայց դրանք այնքան փոքր են, որ այդ մեծ խնդիրը դու չես կարող լուծել, եթե խոսքը գնում է նրանց վերապատրաստման, նրանց սոցիալիզացիայի, նրանց վերամասնագիտացման մասին, այդ ռեսուրսները շատ փոքր են։ 1-2 հասարակական կազմակերպության հետ պայմանավորվածություն ունեմ, կտեսնեմ թե ինչ է ստացվում եւ պետական միջոցները որտեղից ինչ կարող ենք հայտարարել եւ ինչ ծրագրերով ես ամբողջ իրականացնել։ Քրեակատարողական հիմնարկներում կանայք բարեփոխումներ են ակնկալում կապած վաղաժամկետ ազատվելու պատժաչափերի մեղմացման հետ։ Ես այդ ինստիտուտի այդպես շատ լայն կիրառմանը այդքան էլ կողմնակից չեմ եւ կողմնակից եմ, ասենք մյուս ինստիտուտների կիրառմանը, հանրային աշխատանքներն էլ որպես բաժիկ չկրած մասը փոխարինելն էլ կամ պրոբացիայի նշանակելն էլ կամ ավելի ընդարձակել, ասենք բաց ռեժիմի քրեակատարողական հիմնարկներին, երբ որ մարդը կարող է աշխատել երեկոյան վերադառնալ այնտեղ, որտեղ հսկողությունը այդ մարդկանց նկատմամբ շատ ավելի մեծ կլիներ։ Կալանքը որպես պատժատեսակ մեզ մոտ գրեթե չի կիրառվում։ Եվ եթե նկատել եք, կանանք իրավունք ասում են, ասում են, պայմանները լավ է, տեղները տաք է, փորները զգուշտ է, հեռուստացույց կա եւ այլն։ Բայց ասենք դրանից տարբերվում է կալանքը, որ իր ժամկետով շատ փոքր, ասենքին 3 ամիս, 3-4 ամիս, մեզ մոտ 3 ամիս է, բայց պայմանները շատ ու շատ ավելի վատն են եւ ինքը ամբողջությամբ մեկուսացած է հասարակությունից։ Եվ 3 ամիս այն ժամանակահատվածն է, երբ որ ինքը չի կորցրել մասնագիտական ունակությունները, ինքը ընտանիքից չի կտրվել, ինքը հասարակությունից չի կտրվել, բայց այնքան խիստ են պայմանները, որ ինքը գիտակցել է այդ իր թե ինչ վիճակում ինքը կարող է հայտնվել, եւ շատերը ասում են, որ այս պատժատուսակ շատ ավելի լավ արդյունք է տալիս, քան թե ազատազրկման ձևով ավելի երկար պատիժը։ Ինձ գումարային բանով դատել եք, ինձ պահում են 4 տարի, ես չունեմ ոչ մի հնարավորություն, ես այդ գումարը մարեմ, 4 տարիս կկրեմ, կգնամ, ոչ կա վաղաժամկետ, ոչ կա փակ գաղութ, բաց գաղութ, հա լավ, պահեցիք, ինչքան պահեք, ինչքան, ես մնացի 4 տարին, գնացի, ինչ պետի հատուցեմ, ես այդ ով որ ինձ վրա գրել է դուժողին, ինչ պետի հատուցեմ։ Ես խնդրում եմ, թող իրանք նայեն, վերանայեն, եթե տարածները տրաֆիկինգի կլինի անչափահասներ, եթե բռնի ուժը կմնան սենյակներում, ազատության լույս չեն տեսնի, կամ ասենք իրանք կարող են այդ փաստերը բերեն օտար երկրից, այդ դոկումենտացիաները, փաստաթղթերը, որ կա բողոքներն ընդեղ եղել է ու ինձ բերում հասցնում ես, թե դո դատել 13 չէ 23 դատեն։ Մարդկանց ազատ արձակելը եւ հասարակության համար կրկին բեր ստեղծելը, որ այդ մարդիկ նորից հայտնվեն քրեակատարողականում, այդքան էլ լավ երևույթ չէ, բայց գտնել, պարզել, ստուգել, որոնք են այն մարդիկ, որոնք դուրս գալու պարագայում, իսկ երբ որ իրենք հասկանան, կընկալեն, որ պետությունը իրենց ներեց, նույնիսկ իրենց պատժի ամբողջ ժամկետը դրանալուց էլ շուտ ազատ արձակեց, եւ դրանով հասկանալով, ընկալելով այդ ամբողջը կրկին անգամ չեն հայտնվի, ինչպես գտնել դրանց բավականին բարդ է։ Նրանք մեծ հույսեր են կապում արդարադատության նախարարի հետ։ Մենք շատ հույսեր ենք կապում նախարարի հետ։ Նրա այցելությունը մեզ շատ բան տվեց այստեղ։ Խնդրում եմ արդարադատության օրենքի նախարարին բարեփոխումների համար վաղաժամկետ պայմանականները, գոնե մի քիչ բեռնաթափվես գաղութի իրավիճակը, արդեն քիչ-քիչ կնորմալանա։
Որպես նախարար ես այդ բարեփոխումների իմ տեսլականն ունեմ, որոնք մասամբ փորձեցի իրենց ներկայացնել։ Մասամբ ինձ հասկանալի է իրենց դժգոհությունները, ընդունելի է իրենց դժգոհությունները։ Ինքն մարդիկ ընտեղ են, չկա զբաղվածություն, կա որոշակի անորոշություն։ Մի խնդիր գոնե նրանք չունեն, դա գերբնակեցումն է, որը մի երևույթ, որ այլ քրեակատարողական հիմնարկներում կա։ Թույլ տա նախարար իրենց կալանքը պայմանական կերպով անցկացնեն դրսում, մանավանդ ֆինանսական, տնտեսական հարցերին վերաբերվող, կարողանան աշխատեն իրենց այդ տուժերը, քաղ հայցերը եւ մնացած այստեղ լինելով ոչ մի անգամ տուժողին ոչ մի ձեւի չես կարող հարցնել։ Ո՞նց կարող ես կալանավարում իմ անջապաս երեխան պիտի տանի, իմ բաց տեղերը լրացնի, իհարկե ոչ։ Ու ամենակարևորը, ինչ կդառնան մեր երեխեքը դրսում առանց մոր։ Ես պատրաստ եմ բաց երկխոսության, այսինքն խնդիրը կա եւ այդ խնդիրը լուծում է պահանջում, որ եթե ասում եմ այդ խնդիրը չկա, դա չի նշանակում, որ դրանից վերանում է։ Այդպես խնդրի լուծումն է հետաձգվում եւ այդ բացական երևույթները ըստ էության սկսում են խորանալ։ Այո, կան այդ խնդիրները եւ իմ համար որպես նախարարի ես պիտի փորձեմ ոչ միայն այդ ոլորտում, այլ նաև մյուս ոլորտներում լուծել։ Այդպես քրեակատարողական այդ հիմնարկները իրենց կառուցվածքով, իրենց փիլիսոփայությամբ կամ լուծումների առանձնատկությամբ իրենք տարբերվում են։ Ինչպես վարվել, որպեսզի կանանց գաղութում խնդիրները գոնե պակասեն, այլ ոչ թե ավելանակ ին դատապարտյալների թիվը։ Ինչ ցանկություններ ու առաջարկություններ կան։ Վերջին տարիների ընթացքում ավելանում է դատապարտյալների թիվը, որովհետև եթե ամսվա կտրվածքով վերցնենք, ավելի շատ մենք դատապարտականորված անձանց ընդունում ենք, քան ազատվում են։ Մենք ցանկանում ենք բոլորը թող ազատվեն, գնան այդտեղ Աբովյան քրեակատարողական կանան հիմնարկում կին դատապարտյալներ չեն։ Առաջարկեի լիներ համապատասխան հիմնարկություններ, որոնք այստեղից դուրս գալուց իրենք ընդունեին այդ դատապարտյալներ եւ պարտադիր իրենք աշխատանքի տեղավորեին բոլոր կին դատապարտյալներին։ Հարկավոր է ստեղծել այն մտնոլորտը, որ ինքը կարողանա նորից հետ չգա, դա առաջի հերթին քրեակատարողական համակարգի աշխատողների եւ իհարկե նաեւ հիմնադրամի աշխատողների վերաբերմունքն է նրանց նկատմամբ։ Մենք դատապարտյալին նայում ենք, որ նա պետք է անընդհատ իրեն վրա զգա պատժի ծանրությունը։ Նա պետք է անընդհատ չզգա, իհարկե նա արդեն դատապարտվել է դատարանի կողմից, նա պետք է զգա այդ պատիժը կրելուց հետո հասարակությանը վերադառնալու, լիարժեք անդամ դառնալու ցանկությունը։ Ցավալի է, որ Հայաստանում կա կանանց գաղութ։ Ես որպես նախարար կնախընտրեի, որ ինչպես սովետական տարիներին Հայաստանում չկար սթափարան, այդպես էլ այս տարիներին չլներ կանանց գաղութ։ Իհարկե ուրախալի այն հանգամանքը, որ մենք անչափահաս աղջիկներ չունենք, ազատազրկման դատապարտված, բայց ցավալի է այն փաստը, որ կանանց գաղութ ցավոք սրտի դեռևս ունենք եւ դատապարտյալների թիվն էլ այնքան էլ քիչ չի, եւ եթե նայենք այնտեղ, այսպես ասած, թեթև անցագործությունների համար դատապարտվածները բավականին քիչ են, այսինքն նույնիսկ որակյալ մասը կազմում ծանր անցագործությունների համար դատապարտվածները։ Իրենք մարդ են, որը հենց ամանալության ուժով ունեն արժանապատվության իրավունք, եւ անկախ բոլոր մարդիկ կարող են սխալվել, որովհետեւ այնտեղ մարդիկ կան, որոնք իրոք այդ պահին սխալվել են։ Ես ասում եմ, այդ անցագործ չեն, երբեմն այդ տերմինը եմ օգտագործում, մաքուր իրավանական առումով իհարկե խոցելի է, եւ նրանց հետ պետք է վարվել այլ կերպ, այսինքն այնտեղ են հայտնվել, բայց այդ նույն արժանապատվության բոլոր իրավունքը պետք է իրավունքներ ունենան։ Իսկ ուզեմ մեր հայ կանայք բոլոր իրանց ընտանիքներում իրանց տեղ ունենան, ոչ ոք սենց նեղ դրության մեջ չհայտնվի, ու ոչ մի անգամ այս փակ դուրը, այս ճաղերը չտեսնեն ոչ մի հայ։ Հացից եւ կերակի ներկերից պատրաստված այս ներփագեղ վարդերը կանանց գաղութում ինձ նվիրել է Աննա անունով մի գեղեցիկ աղջիկ։ Իր ձեռքի աշխատանքն է։ Մեր երկրում համապատասխան կառույցների կողմից հնարավոր ամեն բան պիտի արվի, որպեսզի կինը, ում ներ աշխարհում նման գեղեցիկ վարդեր են ծաղկում, մեկ անգամ փշալայրից այն կողմ հայտնվելուց հետո այլևս երբեք հետ դարձի ճանապարհ չունենա դեպի գաղութ։ Կարողացեք ճանաչել մարդու հոգին եւ առողջ եղեք։ Կհանդիպենք։